Արիֆլից ու դելու եք։ Ոչ, եթե գյուղում լինենք, տատիկը կպատրաստի հա։ Ինչպես եք նշելու Սուրբ Սարգիսը։ Չեք նշելու, կներեք էլ։ Չեք նշելու։ Դժվար է ասել։ Ինչու։ Նու։ Չունեք հարմար թեկնածու։ Չէ։ Չգիտենք դեր։ Ոնց նշենք, իմ խոսացեք չեմ ուզում։ Ինձ որ ասեք, այդ ինչ տոնն է, ես կպատասխանեմ։ Սիրահարների տոնն է։ Սիրահարիս հետ։ Աղիբլիտ ուտելու եք։ Չէ։ Ես ոնց որ տենամ, արդեն տեսել եմ։ Ինչպես եք նշելու Սուրբ Սարգիսը։ Սուրբ Սարգիս, հա։ Ճիշտ ասած չգիտենք։ Աղիբլիտ ենք որը։ Հա, ոչ։ Չէ, հավանաբար տնային ենք անելու եւ հոդված ենք գնում։ Մենք էլ դրանով լրագրողներ ենք ապակա տենց։ Ահա, ճիշտ ասած չգիտեմ էլ, երբ ամիկ չի շտապում էլի։ Գիտեմ դեռ։ Իսկ աղիբլիտ ուտելու եք։ Երևի թե ոչ։ Չեք նշելու։ Չեմ իմանում, չենք ճանաչում։ Ինչպես եք նշելու Սուրբ Սարգիսը։ Միայնակ։ Աղիբլիտ ուտելու եք։ Ոչ, եթե գյուղում լինենք, տատիկը կպատրաստի հա։ Չեմ նշելու։